անընդհորշ և որդվո է փոքույն սրտու ամհեն։ Նորից Կապարնաում մտավ, մի քանի օր հետո լսվեց, թե նա մի տան մեջ է, շուտով շատ մարդիկ հավաքվեցին, այնպես որ էլտեղ չկար, ոչ ալ դրան մոտերքը, և կպատգամեր նրանց Աստծո խոսքը։ Մենք երբ որ խոսում ենք մասնավոր օտար մարդկանց հետ, չպետք է փոխանցենք մեր փորձառությունը։ Մեր փորձառությունը կարող է շատ հանգարել մարդկանց։ Մենք պետք է փոխանցենք Աստծո խոսքը։ Մարկոսի ավետարանը ամենակարճ ավետարանն է, բայց անուն ունի, կոչվում է նկարագեղն ավետարան։ Շատ ճոխ նկարագրություն ունի, որ ոչ մի ավետարան այդպեսի բան չունի։ Եվ այստեղ պատմում է, որ Հիսուսը մարդկանց հետ խոսում էր Աստծո խոսքը։ Իրեն 4 մարդով վերցված անդամալույց բերեցին, բայց տեսնելով բազմությունեն չէին կարողանոր մոտենալ, քանդեցին տան տանիքը, ուր կգտնվեր Հիսուսը, ծակպանալով ներքև իջեցրին մահիճը, որի վրա պառկած էր անդամալույսը։ Հիսուսը նրանց հավատքը տեսնելով ասաց անդամալույսին. «Որդյակ, քո մեղքերդ քեզ ներված են»։ Մի քանի տպիրներ, որ այնտեղ էին, իրենց սրտերի մեջ խորհում էին ասելով. «Ինչու համար սա այսպիսի հայհոյություն է անում»։ Ոչ ոք չի կարող մեղքերի թողություն տալ, բայց միայն Աստված։ Հիսուս իսկույն իմանալով, որ հոգիի մեջ, որ նրանք այնպես բան են մտածում, իրենց մեջ ասեց նրանց. «Ինչ եք մտածում սրտներիդ մեջ, որն է ավելի դուրին, անդամալույսին ասեմ, քո մեղքերդ քեզ ներված են, թե ելիր մահիճը տառու գնա»։ Բայց որպեսզի իմանաք, թե որդին մարդու իշխանություն ունի երկրի վրա մեղքերի թողություն տալու, ասաց անդամալույսին. «Քեզ եմ ասում, ել մահիճը տառ ու տունդ գնա»։ Նա էլ շուտ վերկացավ մահիճը, առավ, ամենքի առջևից դուրս ելավ։ Այնպես որ ամենքը ապշած մնացին ու փառք տվին Աստծոն ուսին, այսպիսի բան ամենևին տեսած չէինք։ Բոլորս ես դեպքը հիշում ենք։ Մեր գյուղերում էլ այդպես էր, ուրեմն ասես փայտեր էին թրված, այս փայտերի արանքը մանր գյուղերի նման շարում էին, վրեն հող էին լցնում, հողի վրա կանաչ էր աճում, հողն էլ այդպես թմթմպացնում էին, ամրացնում էին, և անձրևը, երբ որ տեղատարակ գալիս էր, ամբողջ հողը թրջվում էր, և ստեղծվում էր շատ հետաքրքիր ջերմային բալանս։ Այսօր տները լրիվ մեկուսացնելով, մենք մեզ դարձրել ենք հիվանդության կերի։ Երեք շնորհք վարդապետի հետ խոսեցի, ասեց այդ Սուրբ Լյուիս, Սենտ Լյուիս տեղը Միացյալ Նահանգների, որ Լոս Անջելոսի հակառակ տեղն է, ինքան շոկ է, բայց մի հետաքրքիր բան ասեց, ասեց Եգիպտոսում էլ էր շոկ, ու իրիկունը գոնե մի քիչ մեղմանում էր, այնտեղի շոկը ասում է անհնար, ասեց շոկ չի եղել, քանի տարի այնտեղ ապրում է, ասում է շոկը գիշերը նույն ջերմաշճանն է, ինչ որ ցերեկը։ Մենք էլ տեսնում ենք, որ շատ բան են փոխվել։ Հարցի ընթանը ինչ էր։ Մի քանի կարևոր դրվագներ կա, որ ուզում ենք այստեղ հիշենք։ Առաջինը, այս մարդը հիվանդ էր և ինքը չէր կարող գնալ Հիսուսի մոտ։ Այսօր շատ մարդիկ կան, որ այս անդամալույսի նման են։ Կարող է իրանք առողջ են, պինդ են, ջլուտ են, բայց չեն կարողանում գնալ Հիսուսի մոտ։ Սա կարա մի քանի տեսակ հիվանդություն ունի, կարա տարաբնույթ մի բան լինի, մեղքի արդյունք լինի, կամ տարբեր տեսակի մտածողության արգելափակում լինի և այլը։ Սա շատ հետաքրքիր մի դեպք է, որ 4 հոգի այդ մարդուն բռնած տանում է։ Պատկարակ կոչված բանները 4 հոգով էին բռնել։ Եվ հետաքրքիրն ինչ էր, կյանքը սրանց հուշում էր ինչ անել,
Մի քան է տան մոտենում են տան դիմացը լիքը մարդեր։ Կողքը տանիքը մենակ ազատ էր, որտեղ մի քանի հոգի էին և բարձրանալու հարմարություն կար։ Ոնց որ բնական պայմանները սրանք ստիպեցին, որպեսի բարձրանան տանիքը։ Եվ տանիքը էսպես էդ հողը բանալին, մի կողմ տվեցին, սրանք իշացրին Հիսուսի ոտքերի առջև։ Այստեղ շատ կարևոր մի հանգամանք եք տեսնում, որ շատ դժվար է մենակ աղոթք անելը ուրիշի համար։ Այս աղոթքը մենք անվանում ենք բարեխոսական աղոթք։ Դրա համար մենք այդ աղոթքի ժամանակ միանում ենք մի քանի հոգով։ Եվ սրա համար եղբարակցությունում շատ աղոթքի խմբեր կան, որտեղ մենք կարող ենք մեր դարդը, ցավը, մեր վիճակը Աստծուն տանել մի քանի հոգով, մարդկանց համար, մեր սիրելիների համար, մեր ազգականների ու բարեկամների համար Աստծուն աղաղակել։ Այս բանը կոչվում է բարեխոսական աղոթք։ Մեր եկեղեցական ընկալումով, մեր ընկալումով պաստորեն մենք ոչ միայն երկրի վրայի մարդկանց հապականչում ենք օգնության, նաև երկինքը եղող սրբերին, Աստվածամոր բարեխոսությունը, առաքյալների բարեխոսությունը, Հովանես Մկրտչի և Սուրբ Ստեփանոս նախավկայի։ Ուրեմն, այս բաները լավ են, բայց ինչքան կարևոր է, որ այս մարդիկ վերցրեցին ու տարան։ Այստեղ մի բան եղավ, որ Հիսուսի մահվան պատճառը դարձնող խոսք եղավ։ Որչակ Հիսուսը նրանց հավատքը տեսնելով, ում հավատքը։ Բերողների, այս մարդը կարող է գիտակցությունն էլ էր անջատված, բայց էլ չէր մեռը։ Մենք չգիտենք իրա վիճակը ինչ էր, ուղղակի անդամալույս էր, չգիտենք ինչ ա մտածում, բայց այս բերողների հավատքը տեսնելով ողորմություն արեց հիվանդին։ Այսպիսի բան հիշում եք, այո, հիշում ենք, օրինակ այդ հարյուրապետի ծառան հիշում եք, ինչքան մարդիկ բժշկվեցին, որ այդ մարդիկ խաբար էլ չէին։ Հարևանների բարեխոսությունը ինչ մեծ ազդեցություն ունեցավ այցելնիկի վրա, հիշում եք։ Հարևանները, ծանոթները ասում են, ախր այցելնիկը մեզ շոր է տարել, մեզ նեղության ժամանակ օգնական է եղել, մեզ չորմակ է եղել, մեզ լավություններ արել, և առաքյալին այս բանը դրդեց աղոտ, քանի որպեսզի այդ մահացած կինը կենդանանա։ Բայց հրեական ընկալման մեջ և Աստվածաշնչի մեջ են մի քանի տեղ գրածը, այս մարդիկ, որ տեսնում են սենց հիվանդի, մտածում են սրա հիվանդության բուն պատճառը մեղքերն են։ Եթե այս մարդը մեղքերի թողություն ստանա, բնականից ինքն իրան կլավանա։ Եվ հրեական ընկալման մեջ կամ հինգտակարանի մեջ երբեք հնարավոր չէր, որ մարդը մեկին ասի, քո մեղքերդ ես ներում եմ, մեզ բան չկար։ Եվ դրա համար այստեղ մտածում են հետաքրքիր, մոտեցում են ցույց տալի հրեա տպիրները, ասում են, Հիսուսը ինչ արեց, հայհոյեց, որտեղ մարմնով եկած մեկը չի կարա Աստծո անունով մեղքերի թողություն տա։ Բայց հրեական հինգտակարանում մենք հանդիպում ենք մարդիկ, ովքեր մեղքերի թողություն են տալի։ Օրինակ, երբ որ Դավիթը մեղք գործեց, Դավիթ թագավորը, անառակության մեղք գործեց, և այդ կնոջ ամուսնուն սպանել տվեց, հիշում եք, այ այնքան էլ լավ պատմություն չի, բայց արել է էլի, հա՞, Բերսաբեի ամուսնուն է, Ուրիա էր ասում, հա՞, և չգիտես ինչի, հենց այդ կնոջից Հիսուսը եկավ, ենք այնքան քիչ բան գիտեք, վերջը, երբ որ այս տարօրինակ պատմությունը եղավ, Նաթան Մարգարեն ասեց, դու տիրոջ արջև մեղք գործեցիր։ Դավիթը չասեց միած սրա գիզը կտրեք, որտեւ Դավիթին ինչ էր ընդունում, Աստծո կողմից ուղարկած մարդ։ Դավիթը ինչ ասեց, շատ հետաքրքիր բան է,
Դավիթը ինչ ասում, լսի։ Ասմատիրը ճարչեր մեր գործեցի։ Ես Նաթանը, որ արդեն որոշել է, որ դի Դավիթը մեռնի, հա, Աստծո վճիրը, հետա դարնում Դավիթին ասում է, Աստված քո մեղքերը մեղքը ներեց։ Այսինքն Նաթանը չի ասում, ես մեղքերը ներեցի։ Բայց հայ հայություն կլինի։ Այսօր մեր քահանան էլ ոչ մեկին չի ասում, ես քո մեղքերը ներեցի։ Ես իմ կարգով, որ կարգված է, արձակում եմ ձեզ մեղքի մասնակցությունից։ Ամեն մեղք, որ մարդը գործում ում դեմա, Աստծո, ամեն մեղքի համար մենք պետք է Աստծուց ներողություն խնդրենք։ Երկրորդ, ամեն մեղք, որ գործում ենք մարդկանց հանդեպ, մեղքը հենց այդ մարդու հանդեպ, այդ մարդու պետք է ներողություն խնդրենք։ Դժվար է։ Դժվար է։ Դիտեց դժվար է։ Հեսա կտենանք, բայց քրիստոնեությունը զորովից ապրվող մի անկյանք չի, ներբնական աստվածային զորության հայտնության կյանքը։ Հեշտ է, որ մենք Աստծուն թույլ ենք տալի, որպեսզի մեր անձը ուրանանք, Քրիստոսին հետևենք։ Անհնար ու դժվար է, որ մեր անձով ուզում ենք անենք, ոչ ոք չի ուզի իր անձով այն ասի։ Այո։ Հիմա Հիսուսն ինչ ասում է մարդուն, հլը լսի։ Որտե՞ղ քո մեղքերը քեզ ներված են, դպիրները ինչ են անում, ինչու համար սա այսպիսի հայհոյություն կանի, ոչ ոք չի կարող մեղքերի թողություն տալ, բայց միայն Աստված։ Հիսուս իմանալով իր հոգու մեջ, նրանք այդպես են խորհում իրենց, նրանց ասեց. Ինչ ասում Հիսուսը? Ասում Այո, ես Աստված եմ, ո՞նց ասում։ Ասում է, ամեն մարդ է, կաֆե բաժնի կամ չգիտեմ ինչ, կարա մարդն ասի, մեղքերը ներված են, հա՞։ Բայց ո՞նց կարա ասի, մահիճը տար, գնա տունը, դու բուժվել ես, չես կարա այդ ասես։ Ես այսօր ասում եմ այս մարդուն, Աստվածային նույն իշխանությունով քո մեղքերը ներված են, մահիճը տար ու գնա տունը։ Հիսուսը հաստատում տվեց փարիսեցիներին, որ ինքը Աստված է։ Բացահայտ խոսեց, որ ինքը Աստված է։ Եվ այս բանը իր մահվան պատճառ եղավ։ Հաջորդը շատ հետաքրքիր մի հատ բան էր կա։ Հետաքրքիր է այս մարդու վիճակը։ Այս մարդը քանի տարի է պետք հիվանդ, չգիտենք։ Այս մարդը վերակրեց է, կանգնել է, և երևի առաջին մարդը, որին տեսել է Հիսուսը, չէ՞։ Այս Հիսուսը դրան ասում է, մահիճը տար ու գնա։ Այս մարդը երկու տեսակի զգացում ունի։ Այս մարդը ասում է, այս մարդն է ինձ բուժել, հանկարծ չարը գնա, հիվանդությունը դեր գա։ Զգվեց ինչ է կատարում։ Եվ այս մարդը առանց ընկնելու Հիսուսի ոտքերը, առանց նրա երկրպագություն անելու, աշխատում է շուտ Հիսուսի հրամանը կատարի։ Ինչքան սովորելու բան ունենք քրիստոնյաները այս մարդուց։ Այսօր լսեցիք, հա, պատմությունը երեքի։ Մարդիկ ինչ էին անում, ասում է, հայրենի հարցմանած իրանց չփշլանի շանելով, իրանց տեղությանը չնայելով, աշխատում էին մեկը մյուսին օգտակար լինել, հա։ Ինչ մեծ բան, ողորմություն։ Հաջորդ դասը, որ ուզում եմ այսօր կարդանք, մի հետաքրքիր պատմությունը, որ եկեղեցին կարդում է, որով կավարտենք այսօր, Եսայի մարգարեի 7-րդ գլուխը։ Ուդայի թագավորի Ոզյայի որդին Հովատան որդի Ախազի օրերը ասինունների Ռացին թագավորը Իսրայելի թագավորը Ռողմելայի որդի Փակեն Երուսաղեմի դեմ պատերազմելու ելան,
բայց չկարողացան նրա հետ պատերազմել անել։ Ուստի երբ Դավիթի տանը լուր տրվեց, թե ասորիները Եփրեմի հետ միաբանեցան, նրա սիրտը, նրա ժողովրդի սիրտը ցնցվեց, ինչպես անտառի ծառերը հովից են ցնցվում։ Բայց Տերը Եսային ասեց. Հիմա դու քեզ հետ արքու որդուդ Սիար Յասուբը թափիչի ագարակի ճամփու վրա, վերի ավազանի ջրմուղի եզերքի ելիր աքասը դիմավորիր և նրան ասա. Զգուշ եղիր, հանդարտ կեցիր, մի վախեցիր, թող սիրտդ չմարի։ Ուրեմն, երբ որ թշնամին գալիս է հրեաների վրա, չի կարողանում Երուսաղեմը մի բան անի, միանում է հրեաների ազգերից մեկին, հա՞։ Սրանք արդեն վատանում են։ Դուք ուշադրություն դարձրել եք, մեզ դրսից ինչ անում են, չեն կարող խառնել, բայց մեր մեջից, որ մեկը վերակենում, հա՞, մենք սաղս խառնվում ենք։ Ճիշտ նույն վիճակն էր։ Ինչ ա եղել, սրանք Եփրեմի իրանց ազգակիցների մեկի հետ միավանվեցին և եկան Երուսաղեմի վրա, սրանք տակնը վրա եղան։ Մեր կյանքում էլ շատ անգամ նման բաներ են պատահում, երբ որ մենք անկեղծ սրտով, անկեղծ ուրեն տակնու վրա ենք լինում, տակնու վրա ենք ըլնում։ Աստված տակնու վրա եղողին ինչ է ասում։ Բայց ուզում եմ այստեղը մի հատ կարդալ. Զգուշ եղիր, հանդարտ մնա, մի վախեցիր, թող սիրտդ չմարի։ Շատ կարևոր է, որ այդ հիմա ուրիշ բաներն ասում, ուրիշը շատ են ասում, հա՞, բաներ տեսակի հիվանդությունների նման բաներ են ասում, երբ որ դեպրեսիա, հա՞, տենց բաներ են ասում, ստրես են ասում, բաց բաներ, երբ որ լուրեր ենք լսում, ցնցող լուրեր, մենք ընդգրում ենք ոնց որ թփոսի մեջ։ Բոլորիս էլ այս բաները պատահում են։ Առաջին բանը, որ Աստծո խոսքը մեզ ինչ է ասում, ասում է զգուշ եղիր, հանդարտ մնա, մի վախեցիր, սիրտը թող չմարի։ Հետո վերջում ինչ է ասում պատգամի, եթե չսովորեք հանդարտ մնալ, եթե չհավատաք, հաստատում պիտի չլինեք։ Շատ հետաքրքիր շշմեցնող մի հատ բան է։ Տեսեք, մեր կյանքի մեջ ինչ փոթորկահույս բաներ են պատահում։ Աստված ասում է սովորի հանդարտ մնալ, եթե չկարողանաս հավատալ Աստծո ասած վերոհիշյալ բաներին, դու պիտի չկարողանաս, անհավատի նման պիտի լինես։ Այս պատգամը, որ եկեղեցին կծում ես Հիսուսի աստվածությանը, դուրս է գալի։ Մենք շատ ծանր վիճակի մեջ ենք մեզ դնում, ովքեր չորեքշաբթից տեղ էին տեսան Աստծո խոսքը, երկու մասի էր բաժանվել, ինքը մարդկանց հետ խոսելուց, երբ որ իր հույսը մեր բանանում, հույսը մարդկանց հետ դերահաստատում է, լինի Աբրահամը, լինի Հակարը, որի հետ ինքը մարմնավոր ուխտը հաստատեց, ինքը ինչ էր ասում, Աստծո մոտ անհնար բան չկա։ Հիմա ավետարանի մյուս տեղը կցենք, որտեղ ասում Աստված ձեր մեջ է, հա՞, ուրեմն իմ ու Քրիստոսի համար անհնար բան չկա։ Ուրեմն երբ որ ես անհնար բան եմ մտածում, ես Աստծուն հակառակ եմ գնում։ Եվ Աստված մեզ ասում է, եթե չհավատաք, հաստատում պիտի չմնաք։ Այսինքն ձեր տունկը, ձեր ծառը պիտի խարխլվի, պիտի կործանվեք և այլն։ Այս բանը ուզում եմ այսօր մեր վրա թող հաստատ իջնի այս միտքը։ Երկրորդ, այսօր մենք տեսնում ենք բարեխոսական աղոթքի կարևորությունը։ Մենք ամեն մեկը շնորհներ ունենք պես-պես, որ եկեղեցում ծառայել։ Եվ երբեմն մեր հպարտությունն է մեզ պատում, մեր անձնակենտրոնությունն է գլուխ բարձրացնում,
երբեմն տարատեսակ բաներ են, Եփրեմը Իսրայելի ճյուղերից մեկն էր, Քրիստոսի կարա Եփրեմ բարեկամներ ուներ, այ եւ մեզ հետապնդի, ոչ թե դրսից, դրսից ինչ ուզում են անեն, հավատացյալը մեծ մասը, 95%-ը հավատարիմ են մենք, մեր ներքից կարող են ապստամբություններ ստանալ, մեր անձը կարա գլուխ բարձրացնի, ոչ թե ամեն օր մեր խաչը վերցնենք Հիսուսին հետևենք, ապա երկու օրը մեկ կամ ժողովրդի մեջ այսօր շատ ընդունված, այդ չորեք շաբթի ու ուխտատ օրերի։ Պահքի այդ օրերն է, չէ՞։ Այդ օրերը անձը մի կերպ ուրանում ենք, մնացած օրերին անձին թողում ենք։ Եվ այս կարևոր բանը շատ էական է մեր կյանքի մեջ, երբ որ այս հպարտությունը կարա գլուխ բարձրացնի, և մենք շնորով չկարողանանք այլևս տիրոջը մեր Աստծո ծառայենք։ Մի քիչ հետո այդ Հիսուսի սննդի պատգամն է տալի։ Տեսեք, Աստված հանդիպում Աքազին, ինչ ասում. «Քուտեր Աստծուդ քեզ համար նշան խնդրի, խորության մեջ, բարձրության մեջ»։ Աքազը ասեց. «Չեմ խնդրի, ու Տերը չեմ փորձի»։ Բայց Աստված հետաքրքիր բան ասում իրան. Ասում է, դու չես անի, ես կանեմ, ես քեզ նշան պիտի տամ։ Աքազին Աստված տվեց աշխարհի ամենամեծ նշանը, որը խոստացել էր Ադամին ու Եվային, ինչ ասեց, ահա խույսը պիտի դդիանա, որդի պիտի ծնվի, և նրա անունը պիտի կոչեն Էմանուել, որ թարգմանվում է Աստված մեծ։ Ուրեմն, երբեմն մենք վախենում ենք ու լավ են անում ենք, Աստծո նշաններ չենք ընդունում։ Աքազը վախեցավ, Աքազը ասեց, եթե ես Աստծուս նշան խնդրեմ, ես նույնն ասեմ Աստծո փորձեմ, հա, բայց Աստված կանձնեց ու ասեց, դու չես խնդրում, ես նշան եմ տալի, ահա կույսը պիտի հղյանա, և այդ նշանը այսօր մեր մեջը, Աստված մեզ Սուրբ Հոգիով լցնում է, որպեսի մեր մեջ առաջանա Քրիստոսի կյանքը։ Ինչքան կարող ենք այս թագավորության մեջ ապրել, ինչքան կարող ենք հարատևել այս մյուտ ուրիշ պատմության մեջ, այս Մինասի մասին շատ հետաքրքիր բան ասում, ասում է ինքը շատ էր սիրում երգել, աշխարհային ժամանակ անընդհատ երգել է, հետո Աստված ասես սուս կմնաս չերգես, էսի չի երգի, հետո այդ երգի պարգև դա ստացե, և սրան կրնե տարել սպանել են, հարուրների քարոցել է, հարյուրավոր գյուղեր աղոթաժողովներ են հիմնադրե, հիմա ասումա այդ կինը, Բեատրիս քույրը, ասումա հիմա հավատում ենք, որ ինքը Գառնուկի գահի մոտ երգում է, մենք հավատում ենք, որ այստեղ մենք լավ ճիշտ սխալ երգեր ենք երգում, բայց հավատում ենք, որ վաղը, եթե հավատարի մնանք, եթե հավատանք, հաստատում մնանք, որի գնանք Գառնուկի գահի առջև էլի երգենք Աստծուն, մեր Տիրոջ, Հիսուս Քրիստոսի մեծ գործը փառաբանող երգեր, Տերը թող մեզ օգնի, ամեն։